Ինձ հետաքրքիր է, դուք ինչու եք եկել Ռոբերտ Քոչարյանի հանրահավաքին։ Դե մեր երկրորդ նախագահն է, ինքը փորձ ունի նախագահական, մենք էլ եկել ենք, որ լսենք, տեսնենք հիմա ինչ ավելի լավ մտահղացումներ ունի, ոնց կբարգավաճի մեր երկիրը, ուզում ենք, որ ծաղկացնի, այդքան մի բան։ Որտեղ եք ապրում։ Ես ստեղի բնակիչ եմ, հա, ու շատ մեծ հույսեր ունեմ, որ կարող է մեր երկիրը ինքը նորից շենացնի, կանգնացնի ոտի, քանի որ ինքը 10 տարվա փորձ ունի, աղջիկ ջան։ Քիչ չի 10 տարվա փորձը նախագահական, եղել է առաջի դեմքը։ Մենք իր ժամանակ շատ լավ էլ ապրել ենք։ Սենց չի եղել։ Դուք լսում եք Նիկոլ Փաշինյանի քարոզարշավը, հետևում եք իրեն։ Չէ։ Պատրանքները լսում եք նախկին նախագահների հասցեին։ Լսում եմ էդի, բայց բանի տեղ չեմ դնում, որովհետև շատ բաները դուրս տված է, հորինված է ամեն ինչը։ Հիմա թե ճիշտ էլ ա եղել, մարդ, որ մեկը սխալ չենք ունենում մեր կյանքում։ Բոլորս էլ սխալ ենք ունենում, մեր սխալի վրա մեր ճիշտը կառուցում ենք։ Շատ լավ է, հիմա եկել ենք, որ տեսնենք, ուրախանանք, հպարտանանք, որ ես շատ մեծ հույսերով եկել եմ, չգիտեմ։